In March 1920, a war broke out. The Armenians' attack on the Azerbaijan garrison in Shushi failed because of poor coordination. In response, Azerbaijan forces burned parts of Shushi and massacred the Armenian population. The most beautiful Armenian city has been destroyed, crushed to its foundations. We have seen corpses of women and children in wells, recollects Soviet communist leader Grigory Ordzonikidze. In April 1920, the 9th Congress of the Karabakh Armenians was held, which proclaimed Nagorno-Karabakh an essential part of Armenia. On July 4, 1921, the plenum of the Caucasian Bureau of the Central Committee of Russian Communist Party decided that Karabakh would be integrated into Armenia. However, on the next day, July 5, 1921, Stalin intervened, and thus it was decided that Karabakh would be retained into Soviet Azerbaijan. This decision was taken without local deliberation or plebiscite. The Soviet Union created the Nagorno-Karabakh Autonomous Region within Azerbaijan in 1924, when over 94% of the region's population was Armenian. As the Azerbaijani population grew, the Karabakh Armenians chafed under the discriminatory rule, and by 1960, hostilities had begun between the two populations of the region. Azerbaijan, a country study. Azerbaijan always acted as the helper and the accomplice in the atrocities which are carried out by Turkey concerning Armenians in general and Armenians of Karabakh in particular. The 5th Congress of the National Council of Karabakh. 100 years later, little has changed. Armenians continue to be persecuted by the hands of the Azerbaijanis and their allies, the Turks. In September 2020, the Azerbaijan military attacked the Armenians in Nagorno-Karabakh, and for 45 days, a devastating war on the peaceful indigenous inhabitants of Artsakh occurred, while the entire world watched at home in quarantine. The stories you will see and hear are of those who have survived, persevered, and continue to hope for peace.
Rebrevas sala pizza generico. Let's do Tashnami nuzela me tonu bari. Shushwa tonu. Ot ekhani. Ego kur investora. Ergo na banak. Shushin tsuba. Ego azatas nego tuba kan tsuba. Pushu skolu na kinali zero desan. Kinali simula jadar duzu khanjalos kagalis. Amenat lavash shushva tonale. Ես ուզում շուշվա հայրենիքը ես պաշտպանում մեծ բախտը։ Ну, пожалуйста. Хаменоли нема. Аз ми корман нема и си тоянк се срати. Искакал за саду мачи. Минкучи пъхкани красни базар. Есте на хопли. Ești mă storc, de torc, amacă torc. De ce niște chimi? E ca o merton în bază de ahali. Aha, aha, o chimi stune chimi. Nu e bezbolet nici cheamă în bază ghidim ceas. Mina asma rusena, mina asma înghida, mina asma ghidim os. Nu e șoșo, am sens nici mă bază de ce niște chimi. Eu mă stai zbahul ce mă stă aprele. Bază de aha cu tamită să-i înghimă să le vedea. Bază de vedea stii, aha, aha, aha. Չենք, ապրմուտ պսնակը հինչ կտրնակ, աստվացան է լավին, ին թաղավարդներ ետ տամեր, ժողորդիկ են ուրաստները մել այասա, բալատվը կկապին կենը թայքույրած շորս պատել կատրմային, եշտայի պատկերացրատակ քինք ամիս իրեք ամես նստինք, երջ մսկանը թաղարդ հայքեսը թորքեց երքին։ Թա ինչ ձևի լացին են այնքեց աստաղաց, ուզյան չում էք չմ տուսկյամ, իսկե տուսկյա լի չմ է, թե տուսեր աշտինսկի քինանիլ Հոգնսաց ես տպրովպանս, կասնեցներ մեր ստան պիտերի ժբոյանը, ու հապատկերացատ, որ կյատ հաղավարդանը չին ստաս է ուսը։ Ես ուրիս սկործրալ չմինը, լիասան, կինենք, թե կինենք արը եկ անգշատուրը խոմբայիս դե Ну, корова то сам мы за налезнет то сам, да налезнет то сам. Ты слышишь? Мягко не жалеешь, что ты сказал, что ты.
սեպտեմբերի 19-ն ալ վերկյամա արամաս արանձուվալին իա եկալ, ես էլ ջղայնանում, ես ասում արամբալա, գյամելի, տես կզման ինչքան խոխեք կան, ես ուզումի վերինք է հարմարվար այդ իրավիճակ են, ծառայության, այդ ամեն ինչին ինքը հարմարվար, ու արամա ասում մամա ցավը տանում, ես քեզ կարոտում, ու մենք քան շատ ում կարոտում, մենք ես ուրան ենք քան շատ ում կարոտում, ուրան բացակայությունը ես մենք շատ շատ ում զգում. Ժամը 7:15, հենց վեր մի հատ տրակուց կար, ասում ես ինչա կատարվում, մաման թա, բեշ մի բան, լրիվ նորմալ ա, ասում վայ, չէ, սա ուրիշ բան ար, ու երում կենում, կյամ բալկոնում վենը կենում, ու այդ պահին վեր մի հատ ասենց տրակում ա, ասում վայ խոխաս, տղաս 5-րդ պաշտպանական ունար ծառայում, 18 տարեկան, 2 ամսվա զինվոր ար, արամա. Ես ուրա միշտ ամուկայի ասում, իմ ամուկաս, ու ասում, մամ, բա ամուկաս, ամուկաս, ասում, լող հրավալ, որ էդ հանգիստ, հանգիստ, ասում, չէ, ես պետի կյամ արամ են կողքը, ես ուրան խոստացալում, եթե հանկարս պատեր, ազմին է, արամ բալա, ես կիլյանմ կու կողքը, ու 7:40, երկրորդ արկը վերին գյումա, արդեն արամը զոհվում ա, բայց վեր զոհվում ա, ես կիմչում որպես մայրում տա զգացալ, թե որպես ինչ-որ, գյումչում, ինչ-որ մի բան ինձ հուշեց, վեր վսյո, արամը էլ կավեջ, 30 հոգի ինինում, ուղակի որից միննա ողջ մնամ, 29-ը մահանում են, այդ 30-ի մեջ այդ տղան, այդ գարը վեր սաղա մնացածինում, իմ արամս ուրան կլխեն ինգյածայնում, իմ արամս ուրան մարմնավ, այդ խուխեն պակալ, այդ խուխեն կյանք հատվալ, արամը վեր մահանում ա, աղբերս մանակյան, դիակ են, կան դումա փոսը, դուսոնում, այդ 29-ը հոգին վեր հանում են, արամ են կրծքին իրա դաջված կանում գայլ, ու այդ ինքը քանի որ մրոտվում ա, աղբերս ճանաչում չի ուրան, ու այդ անշնչացած մարմինը հսնում ա գորիս, ու գորիսում ուրան հերձում ան, հետո ու գիրում գայլով տղա, 175 դիակն անում ինքը, ու ինքը տենց տեղից հասնում ա մեծամոր, բայց ես հետո կյամ դենք ա հանձնում, սանց կիժված մանում կյամ մոր գերավը, ու 25 օր ես ուրան պանդրումում, ու հետո ասում չէ, ես սնց մոր գկինալավ պեն չին, ես ինչ-որ մին ելք պտի ճարեմ, ուրիշի միջոցավ կապ հաստատեմ, ու հետո կթանյում այդ մարդկանց վերևեր կարային ինձ օգնեին, զանք տամ գորիս, ու խանդրումում գորիս այդ դատաբժիշկին, ասում խանդրում լի, դուք կարող ա գայլավ, դուք կարող նակոլկավ տղայեք տեսալ, շատ խաշենգյա իմ խոխաս, ինչ-որ ինքը շատ խաշենք տղայա, ես կարում չում գիտակցեմ, վեր այդ մարդը ինչա հասկանում այդ իրավիճակ ես դուս եկած խոխան խաշենգյա, թե չէ, որտեղ իրանք ենքան մրոտը լինում, վեր գյումչում լի, իրանք անճանաչելի լինում, ու 25 օր հետո ես իրան վեր ճարումում, ես ինձ ուրխացած լի, կյամում ասում, վայ, աստվաջ ջան, ես իմ խոս ճարալում, ճարալում, ու կյամ մեծամոր, ես գյում դահարամ ինքը սաղա, ես գյում դահարամ ինքը կա, բայց ինձ թողում չն, ես իրան դիակը տեսնամ, որովհետև ասում են, պետք չի տեսնաս, դու արամ են հիշի նենց, հունց վեր արամը կա, ու մինչև սոր ես իրան հիշում նենց, հունց վեր ինքը կա, հունց վեր ինքը կապտու կոնլած ա, ես իրան միշտ զգումում, ես գյում թա ինքը կա, նույնիսկ եթե ես ինչ-որ մին կայլ ուզում անեմ, ինչ-որ մի պեն ուզում խոսեմ, չէ, ես գյում վեր ինքը այդ պատասխանը հինչ ասլան, ու նույնիսկ ես եմ եսնե ինքը լա ու գիրելիս, մամ ծավը տանեմ, կյանքում վեշ մինին վեշ չի ծարես, մամա ես կու թևերը տում, մամա ծավը տանեմ, կյանքում դու միշտ ինձ իրա հույսըդ կտինիս, ասում լավ բալաս, ինքը իմ մեջ կսալալ։ Մեծ աղբերս զանգատամ կուճիր աղբորս կամոյին, կամոն հետախույզար, կամոպա արամը կավեջ, ասումա հունց կավեջ, երևի մի տեղ կինի, ասմա չէ արամը կավեջ, ասմա դրման եկ մինչև ես կշանամ դիրքերա, ու կամոն 28-ին էլ կամոն ա զոհվում, կամոն վեր զոհվում ա իրեք դիրքա գրավում, ուրանց ջոկատավ, ու տշնամուն էտ ճակատնաճակատ ուրանք հանդիպում ուն, ու այս պատերազում շատ քիչ տղաներ կային, վեր մենամարտում ան զոհվալ, որից մինը կամ ունա աղբերս, իմ կուչ իր աղբերս ա իլել, մեծ աղբերսը 44 օր պատերազմից հետո կամավոր, ամեն հինչ հրալա մեր խոցը հետի, վերի ասումի, Մուրադ, դուսեք,
Asmalore, disun stuskiam, cu arame tai hohe kenelo, istahant tsavatanem, iset hoce tsavatanem, ambuch poate razmen tas cu mura de zenka gara verem. Et hohe ca hascanen, cu poate razmi kara sunt ciorsorit heto, akani paitunica zohvum, varvum amice verci astian. Usens manamum ies im tever scotervat, meșca scotervat, ahperxim tever sin, istahasim. Հենարանը սալյալ, բեր ես սնձ հպարտությամբ հենվումի, բայց մենք սնձ մնացալում ծնողներիսն հետ, դատարկության մեջ նստած, ու ես կարմ չումլի, նույնիսկ եթե կյամ գերեզման մնամ սնձ կարացած, վնկացած, գիտում չում թա վերին շիրիմին իրա լացինիմ, ես պատերազմը տարավ մեզանա, մեր սրտերան պուկեց մեր միակներին, մեր սրտերան պուկեց մեր ամենաթանգերին, մնացի հուշերավ, նկարներավ, ապրումում են հուշերավը ինչ-վեր արամնաթողալ, են SMS-ներավը ինչ-վեր ես ուրան կիրումի, ուրան Instagram են, ուրան հեռախոսեն, նույնիսկ ուրան հեռախոսը համարը, նույնիսկ վերականգնալում գցել մի հատ ուրիշ տելեֆոն, որպեսզի ես զանգտամ իմ տելեֆոնես մեջին ամուկա բալայակիրած, վերից զանգտամ ամոբալա ու ամեն օր զանգում տամ, ամեն օր այդ նույն SMS-ը ես ուրան գարկումում ու այդ տելիֆոնը ես յորոնում, ուրան բանանում, հունցը կարդում, ես այդ տելիֆոնան ինձ գիրում, ես ինքս ինձ հույսում տամ, սփոփում, վեր ես պետի ապրեմ, աշխատում ինձ ուժեղ պահեմ, որովհետև ես ուզում չում լացինիմ, գիտում վեր, ուրան տույու կիլային չի, որովհետև ես գիտում վեր, ես մի խոխու հետի լացինում, մամաս էրկու, ես ուրանց կողկեն մին ձևի, ինձ ոյզում զսպեմ, ինձ ոյզում որիչ ձևի պահ, ուժեղ պահածինիմ, բայց մինա, ես ուրանց մինա, ես շոտում կարոտում, շոտում նաղվում, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ 18 գարունաս, ինքը ինձ էտի մնանա միշտ իմ ամուկաս, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ ուժեղ տղաս, իմ 18 գարնան միակ լուսավոր կետը, ու ես ուրան միշտ հիշլանում 18 տարվա իմ հիշողությունաս, ես ուրան միշտ հիշլանում որպես նհենց ունց վեր կա ու ուզում չում ընդունեմ վեր տա անցյալա, ուղակի քանի քինամում, քանի ավելի շատում տանջվում, հոգեպես, ու ես կարում չում ընդունեմ վեր ընքը կավեջ։ Հայր տարյա կանտոնը է, հայր տարյա մուկ թուպնայից, այլ այս տանը մաչա էլ, փող այլ լուխ էլ այլ, կան շուրը գանը էլ լուխ մեպելն է լուխ էլ այլ այլ։ Հավոր համարը կյայից այմի 20 հուքին էլ կյայից մեր բարիկամներ, աղպորս հողերի, աղպորս թորներ եպել, ստեղել լավ տեղա, կյամ ունե է թունջունում տակույրանց ատե մանկյան մինա մսկեն կինամելա։ Մենք ես ենիք իմ հանուր տանը, տակը տներ ենիք սս սարկմուկ կինակ, ենա հարտն սալա Ստեպանքեր, կինը սալա Երևան, ես սուտորաշին գյուղումն եմ ծնուվալ, հետո 49 թիվին կոչալիքստը, ես տեղել ապրել, միջև մի հենք ենիքը պրհից, լավ եք ապրել, լավ եք ապրել, ներ տատետ պատերազմը, մանցուր եմ եղել, էլիկտրո մանցուր,
37 տարի մի տեղ մեր ստանցում ու գործում ու դեժուրը պար ստանցի։ Հետա պես է մասկացել։ Չինը երեխեքի պենը կեցացին լալի ուժի։ Հենա ես էլ ունդա ինձ էլ են զորը կան լացմը լա։ Հակինը, հակինը, հակինը ու դաշտը խպելը։ Եկնել է դես որտը է, եկել է շտեղել է արի, լուխ է, թոներնել է իրան, ով է դեսար թոներնել է իրան, այն է թոներն է, այն է այն դեղ բալոնավ լիքնել է, կապած բալոնավ, բոլոր է, մին չոպ չի մնացան։ Այդ ամենից է պաշրնեից, նալի, դե կորմուծ է աղեից, է, հանի դու գյարի ստանուկ նա, լող էրել էր, հանի չում էր նա անի, լավ կավ էր էք, լար բղեից արոնչ, հանի չում էր է, լող էրել էր, սաղամարը ենի կալ է տանովն ուլաց, աղթը չի կանում, չինս աղթայանում, հարցիքս բանկեճա կապում որ բոլոր փոշիա դարը։ Արաղ կլակշիս, խաղ ու բաղունիքս դեն։ Սնե արաղ կլակշիս, նա։ Ամե տարի մին 200 լիտր արաղ կաշում, տարի մեզ բավականան։ Զավոտն է լավարը։ Ոշի պենիր մունտացում չումը ոշի պենիր մորդեն։ Հայքի խոխակի լալ մի ժողորդը լավոնի մեզ շպեն չի պտահվեշ մի։ Դոնաշինելու, կապրելու, ինչքան կապրի։ Սավ թասնիր կուտերյական մարդին ես մենք աստենի մի կոչը տուննիս բոլա, բատողեքիս, բատորներս, ծորներս։ Դաշտը մին թորն ունեմ, ոյոթ հատ ծորն ունեմ, չեք հիմոն միջանի։ Չեմ կարող արում է, դեստի շուտ դուսում կյամ է, հանցու տեսնում ուչ։ Հելը պատարը ծիծակով մարդում, ունի ծիծակով մարդում, ինչ այնում, ծիծակով մոնց ու ասկեն է չինյան։ Թե չէ սերտուս կաղն է դեստի։ Հայք ինը սելին այն Երևան, հարդներ եսնդը, թորներ եսնդը, ու մի խուսունը մի տելի պավլողլացին։ Երորդ պատերազն ավեր տեսնում, հոգնալանք արդին։ Իսկ ունչ մեր առարկելությունը սղպրելի հեն ավեր հիպ պատերազմենի կրղվանինք։ Մունք պրիկովըն էինք ստղեսիրը, ես մերնա, ես ստադյոնը մերնա, ու վեշմինի կարը չմ ստղաստությունը։ Հանայք, թող չինի կրվա թորկը, են այն թունվե։ Ես ստը վուտբոլում խաղամ, ինք հեն այնց տսնայիս սնայպերը, բայց ես խաղամ այստը։ Ենք հանում խաղաննան, միջև մահանանց, ու մինակ ես վեքին, սաղ մեր մարդուրից։ Կորեկան, իտցոմացո զողնք էլ էլ տայիս էլ էվիշ մի հիտակ կրալ չի։ Կելյանին կակոյնի Եվ ընդհանրապես վեշմինի սկիլ,
թա օզյաչն խառնի, թա վախալն խառնի, թա ընդհանրապես այդ էտա յուրա դիրքորոշումը մին քրփ Ղարաբաղ վերևեր յուրանանա հասեյսյան երկայացում քուչի վերևեր ազատություն ընդհանրապես խաղաղ կյանք ուզում Պակիստանը բռնած Իսրայելը դուս եկած Թուրքիան իր Ադրբեջանը ասում չու վեր Մարիան հետ կայս խաղումը լոխես քրփապետությանը երա դրած սաղ աշխարհս թողալն մաս ասես կարակե մաչին ու յուրանք էլ վիդիցիլի գրասենյակներին զբաղեցնում մարդ հյուրանոցներին պաշտպանում թայթյուր հյուրանոցներին պաշտպանում թա հյուր հյուրանոցներին սահմանապակում դիտի չգիտի մուկ մարդ չէ մուկ ապրիլ հյուրանոց չունի մուկ արժանապատվություն չունի այդ թողնած այդ պետությունեն գիտեմ ես թա հյուրանք հեռեին դարձան չէ ոչ էլ մոտ էին կարական որս թա ալավը հսալ չի հյուրանցան վեր արդը նի է եկել անեն արդը վեր նի եկել եմ իներդատ արեն այն մարդեն ծերեյես վարն էս վեր արդ անշկեն հյուրանան դաս ինչ հայմատություն ու ման բայց ես արդը իրիս յուրանք դղան փախչումը փախչում էր եկիլան արդը տելերի հատիտի հատիտի դոմինոյս կուզմոքա կիլան հասնետով էտ ես դա առաջը որ նշարը բայց մունք էլ է մեր կյանք շարունակում անկախամ ինչից շարունակում ու կվայելան ինչ կան կենանք վայելան ինչ կան ապրենք սա կպրել մին ամս քինելի տեղ չունիք հունց ու եշումը ենք չորսը գյուննես մեր դուշմենները բայց մինը դուշմենի մաչիներ միտի աշկում է լավատես վերինքի մի գիտա վեր մուկ կոտը ողջկ հա սոր կարողա որևէ դիրքային որևէ տարասկային որևէ առավելության հասալ բայց դա ժամանակավոր բնութագրում միջև վերջին ես երկնալի մտղարը գիտեմս վերինք շատ ենք վերինք շատ ենք երկացավ դու սոր պոկոս կտրով մեր խոնցը կոխնեն ես կտրով աստուծ են ադ իրեն իշիս անգամ տաս մի սովը չկեզ դա Չորը մար տրակտ սկսала գենը կացալ ու խոճապի մեջ ես էլ հոսպիտալում եմ աշխատել ասել նախտուս ինքը կալած կուծով հղեցը իմ խոխաս կորնամ փնած պատկերացրու տեղ մի ավտո է մտա երեխոս լան ստացել եմ ասում ի դա ցավտան քինա կսապատ ես հոսպիտալում մերի մեկ 44 օրը մոքեն ենք լա այդ կրակի մեջ առաջորին թա ինչ վիրավորնեին եկալ ցերքերն են կտրած աշկոտիս եկալ եւ ուժս կինոն ես մս չանան չիլալ ստեղ եկին դամ ես ինչ ասեմ տար բեր ձեւի պանեն եք տեսա ցավ ամեն ինչ մուք տեսան եք մենք որ քոնը մսս է ժորնալը մամսկի քոնը սա չտանը դաս մորանակ դա տեղ չիլա տապն է քոնը լիսնե 44 օրը մոք օրնակ հացել չենք լավ կապուտ հոգնալ չենք է միացած չենք դա ցիրեկը վերնակ շերը վերնա բար բոմբը եկալա թա Ես իմ լավիրավորած ես կորնամ բռնած, ինելի կալկուլոխս տերած, դոկտոր եկա թա, խետ արետա տա տիսկ ասա, բա վիրավոր ուս թողեմ տիսկյա։ Դե ձև, կանիսին ես աշկերնըմ պակալ իմ ձրքելավս, մահացած, մար ինչ սարեր տղեք, ինչ ասաց կեսին գիտամ ես գիլուչ, ետ հիշողոցին իմիստ մասրտում լանակա։ Ամեն աստոր աղաչումս վեր հանկարծքով խոխետ վեշպենին ի վեջ։ Ամեն մեկի հետ այդ ապրումը տանումս պատկերասնումս վեր տա հանկարծ կարողակով խոխատինի հանկարծ թողես վեջ վեշպենի վեշպեն պտահել։ Միսին տա անբացատրելի երևույթ հատա կարել չզբացատրիս կո ապրումները այդ պահի դրությամ
մեզ բուժքույր այլ էլ ռանիմացիայի բուժքույրն էլ, ամեն մի զինվորին ռանիմացիան ունելիս ինքը ՆՀԴ լաց է լինում, սկալող խոշոյում ասում լաց մելնի, տենց մելան էլ վրջնի, դա իր այլ խոխան էլ այլ մադաղես ծարայելիս, այդ ապրումները շատ վատ այլ տանելիս, ամեն պա, դու ապրումս այդ ապրումները, բայց կարում չես բացատրիս, դա հնարավոր չի այդ բացատրությունը տաս։ Ուշկից սամալյուտ են պենից վիրավորվազն էին իլել, որ ասկողուշնի է իլել, սախ անտանելի ասկող եք հայրել, դաժե դույս էլ չնք տվալ է շատերինը, հիմնական ասմս ճաղացը կարիս ուժիս, բայց է այդ տամնա ընթացքում էլի, դրանից հետո իրանքը հեռացնեն այդ ասկող եք, մեզ միատել ծաներ վիրավոր իլելա ողնաշարից, նաշայց ասկոլ կան մտալա, բայց ծավոք սրտի այդ զինվորի կյանքը մուկրեց հաչում հրկինք, շատ ծանր վիրավոր այլել, ինչքան էլ պայքարալ են մեր բժիշկն են, բայց տարալ չի պեշ մի անգամ, գրեց հաչում լի, 2001 թվականի երեխա էլ, ես 16 թվին էլ եմ մասնակցալ, էլի ստաղում էլ ես վեշին տեղքեց հաչում, բայց պատկերացրալ չում իրոքից վերտը հենց կինի ու ես չապի, ես մաշտաբի, մեծ մաշտաբի կարողային էր, ու մեր էտ թիվ չի լել, թիվն էլ չում հիշում ինչքան վիրավորն է ալել, ու դաժա թիվ չում հիշում ինչքան զոհեր է ալել մեզ, դե համենակ կլող տեսսոնում տեսնումս, ինչ սերցունումս, ինչ սպերալաս մազողում բերել, ինքան զոհերի թիվը ինքան շատ ալել, քան վիրավորներինը, իր անտանելի է ալել մեզ, մոր գումսկի դաժա տեղել չի լել, տեղավորին է թաղոցը։ Ես իմ տղես վերասում, թե հենց մենանելի հետ դեռ շտղես քյան պարծաղը, ասմատուկյումս մենք ինչքան խոխենք կուրցրան, ինչքան հնգերուքում ես կուրցրան, տողոնցուս ինձ ասում ետ դեռ, հեդրութ ինանք շարջապակման մեջ են լալի օթորը, Ջաբրայելից եկան ինգել հեդրութ, այդ պահը իրան էտի շատ պիս է լել, անթատ սաղ գիտելիս են լել, բայց ես գիտելիս չում լել, վեր դաժա ինքը հենա հեդրութի պատահական մեզ սհորող պորխող է վիրավորվալ զանգըմ տվալ արձրալ, ասմահոր կուրկյումս վեր արետնել հենա պենումը, հենա հեդրութ շրջապակման մեջ, վատացալ մեզ դաշի գյում չում ինչա կատարվալ, հետո մեր դիմացնոտային զանգատվալ աղբորը աղբերնել ասալ, որ իրանք չկան շրջապակման մեջ ընպեն, թի սա խարնվալա իրուր, բայց հետո կամանց իրենց մի հատ բուժքույր այլ էլ, սենց մի հատ կածանանը հաշտվալ, այդ վննավ, այդ կածանան զորավ եկան, դույս եկալ էլի, իրեն հետի տետա շատ պիսայում, անդհատ տա ինքը հիշման, դաժը նկարն է ունենք վեր, զու ասմամամ տեսա ասալ չումս է, ստա ես վիզուլի, ստա հեդրութ է, ստա են ընկլել Ջաբրայիլ, դեն վղթենք ես ինչ ասիմ սեմ եք ասում վեր, տեղ էր զգի դասելի, իրա հիշողությունների մեջին վեր իրան հնգերուքը մարալն կրեցալ չի վեշմինին, Քյոմեգյանը, մին ձևի, դաժը են կարգի վեր դիակնեն գրեցալ չնտույսոնին, զորավ իրանքը դուրենց պրկալ, շատ ծանրատանում, արձակ ուրդակեցալ ծելի մի օր, կեցալա երաբլուրում ծելի մի օր, ես մին ձերից է, մին ձերի ասմա ես ծավըմ ապրում վերիմցու, բեն չի լել մնացած 10 օր, 20 օր, մին ամես մնացած ծառայություն են խոխենքը սաղզովվեցին, ամեն մինը մին տան է վերասպան ճարակն լել, շատ ծավալի բեն էր, շատ դառնություն է իրոքից սա, մզ հետի մեր հայ ազգին հետի։ Ամեն օր ամեն վարկյան ասմս հահենը սե հաղթում ենք սա, բայց սպասում ես, տեսնում ես վեր, վեշիպենի հսնում չս, հաղթում ես, բայց են անում մտոմ արդեն Ստեփանակերտ, ինչ հաղթիս, կամ քյամս առաջիդ վերահածում, վեշգյումս առաշքինես, վեշգյումս վիրավորդ յորոնես ետ դռնաս, առաջիդ մշինն են տարակում, անտանելի այլ էլ գյումչում է գիտեմ, ես թե 92 թվից մինչև մենք համ 92 թվին 13 տարեկանում լել տա այդ ամենը հիշումում, բայց սա հեշ չի լել, դեղի մղթեմ ես իլել եմ ին ալազան, մին գրատ կամ պուշկա տիմի պեն այլ էլ, դե մենք 16 թվին վապշե ուրիշ պեն, սա էլ 20 թվին էլ վապշե անտանելի զենքեր,
մեր մտքը, մեր հիշողություններից դա հնարավոր չի ջնջիլ։ Դառնանք իրեք պատերազմի մեջ ավնցած, դե հլա դեռ գյումչս ինչի մեջ ավսնցնան, թե ինչ կինի ինչ չինիլ գյումչ, ցավա շատ պիս։ Բայց դա մի նամուկ են, են ազգնանք, որ նորից եկանք, նորից զրոյից ենք ուզում սկսինք։ Հայը մի պատար ուրիշ ազգա, ամեն ինչն է ստեղծվել անա, մեզ էդի։ Մունք ասում նորից մասում, հայ ազգը 92 թվից վեր եկալ այսքանը նորից ստեղծալ, նորից եկալ այրված շենքը, սես շենքը էրված շենք հալալ, շինել, չնք եկալ մեջ ինկացալ, նորից տոն տիրել, մինամունք նենց ազգնք վերշխատլանք նորից տինինք, մեզ մենակ պետք ա վեր, խաղաղություն նի վեշ մի բեն չինի, մեղ կնես խոխենքը, նորից չի ես քան մայրերը նորից դարմություն ստնկարին, մեզ էդ քանում է, մենակ խաղաղություն եմ ազում ամբողջ աշխարին, գյունչում մի ինչ որ մի հատ լավ բեն, լավ լուս պեցվի ասեն, վեշ մի բեն էլ իննան չի սայա, թե ես Ղարաբաղ ես միտքեն ամենացալ, գոնը ես միտքի մեջին, տաղավարմինք լավ ապրինք, խաղաղ ապրինք, վեշ բեն ինի վեջ։ Շատ եմ սիրում, ախես շատ սիրելի էր գյուղը, որ մարդիկ էլ գիտեմ, որ գյուղը երոք սիրելի է, որ Թոկյան իրած գյուղերը պահին, Թորքը այսօր եկած մեր ամենաբարձր սարը մնստացա, ասաց վախըմ չընք, բայց մի քիչ տհաճախ, գիշերը քամու ժամանակ, որ դրոշն ենց ծափա տալիս, ես ինձ վատում եմ։ Նման վեր իրանց համար երկում են իպր, բայց դա հոգեկան ինչ-որ ճնշում է, իմանում են, թե հոգեկան ճնշում են, ճնշում մեզ, բայց չէ, իրանց ճնշումը մեզ չի ազդում, բայց ինչ ինչքան ուզում եմ տոյ երկում։ Ես ճիշտ ասաց, եթե մեր զովազները չլնեն, մենք էլ իրանցից ավելի բարձր կերկեին, լաորեկանը սխորված կան, բայց որ մեր զովազները կան դրա համար, ես ոչ ճիշտ իմ տանս, ոչ ես մուզիկա եմ լսում, ոչ էլ իմ տան բակում խորոված եմ։ Թոքերի գյուղի տակն եմ նլալ եկած, մի քանի հոգով ես մի կողքիցին քեցալ հետտուալ, երկու հոգով ես ու մեր գյուղացի նվերանումնը տղայալա նայա քեցալնք, ես մեր տապը ներքևի տապում առաջ կտրալ, ասում շտեղը կեքին ամը, ինչվի կյամը, ասում կյամըք ձեզ պաշպանիք, ասում ումնիցը պաշպանանում, ասում ձեր հայերի, ասում պես չի ոնց մեր հայերի մեր ծշնամիներն են խեր, չոր մեր ծշնամիները դուք եք, ասում չէ մենք ձեր ծշնամիների չենք, ասում մարա դուք մտածումըք ինչ եք խոսում, ասում բա մտածելով ենք էլի եկել, մեր հողը չի ասում ոնց ա հողը, որ ես ստեղ ծնվել եմ, բայց ես ես չեմ տեսել ստեղ, ասում ա դե մեկ ա էլի Շուշիի շրջաճի, ասում հա, ասում ա դե ուրեմն մերն ա էլի։ Եղեցիկա
թե ծմրանը, թե գարնանը եւ թե տարվա չորս եղանակներին էլ միշտ էլ գեղեցիկ, հալա որ գարնանը ծաղիկները ծաղկում ավելի շատ գեղեցիկ հիանումս։ Եվ ես պիսի գյուղը ես գիտեմ ինչքան մտածում եմ, թողն էլ չկա է։ Պատկերացնում չեմ, եթե ես ինչ որ լապ Մոսկվայի մնեմ, ես չեմ պատկերացնում ոնց կարամ ես ապրեմ։ Ես ասում մի 10-15 օրով քարաշենը մի մեր խեքսերը թորը սեկը։ Ես քարաշենը մնալուց որ գնում եմ, եթե իր տեսակցության ես չեմ մնում։ Իմ շունչս նեղ կտրվում է, երթվում է, ես կարծում նույն օդն է, բայց ես նեղ խիղտվում։ Ես ստեղ ինձ ավելի լավ եմ զգում, հավա ապահովում։ Եկուս հա քնում ես, ելնում ես, մանում ես վերևելը, թուրքա բացասում ես մեկ էլի։ Գիտում, թասա ես գյուղս պարտվելու չի։ Հատևեր ամենա դժվար իմ պահերը դիմացալ ընք, հիմա էլ վայելելու ժամանակն է, թե կոս վերևները նստած ընք ապշանում, ու կվայելիք մեր ամեն ինչը, մեր բոստանին բերքը, մեր մեղվի մեղրը վայելելու, եվ որ լավելնիք կծախինք էլի հարանքում, ոչ։ Մեր երեխեքը ես 10 օր, ես որ գնացել եմ Լիսագոր պոստի, այդ ժամանակ հանել ենք, բայց Լիսագորից հետո որ եկել ենք ստեղ, ես նորից գնացել եմ իմ թորներից հետևից։ Իրանք շատ են ուզալ, ես մեզ թորանը սարցունում, ասում Սուզան ջան, որ կուզես քինանք մեր գյուղը, ասում բա Վայնակ ոնչելս ձեդուշկա, ասում բա ված, բա ինչ արամ, ասալը դավայ բա ձեդուշկա, ես կուչայի բա ձերևնի, ասում։ Ասաց խաղոցին նմոզում, որպես ես եթե ապրեմ էլ տեսնամ թորներս ոնց եմ մեծանում, խաղ երկնքում ապրեմ։ Սա քշերնին արազիմ հենում իմ շենում ես, սպասնել եմ յորգիթինի, նորից իմ հայատըմս կնստի միստական չայ կխմի, թորնիքներս գտյան վազվազան իմ հիատըմս նորից, որ խանամ, էտ այն հույսերս, բայս է, տաս կան տարի տրուդում տրապերալ, տոնշինալ, ծարկծալ, վեր ասոր իմ խոխաս տյա որ խանա իմ թորնիքս որ խանա, էլ տաս աչ։ Ես բուխ ծապերծից եմ, 64 թիվ,
լավ ապրմուկլա միզետը նախշուտ եմ ասում ջանք ապրմուկլա տղերքս երեքսը մոծացան ինքնես ամացա ոչմի ես բահալը բերել եմ սա երեքսի ես նպատակներին հա հետո նորից ես կռավ եմ գա պատկերը սրաց գրստի կներլի վերջում մամենտն է լավ վերջում ես վերջում ես մեկ աշենան այդ քշերը թողեր արդեն ինտեր քշերը ժամի 4-ի կեսին եկալ մղակը թակած է տանած եկի իսկի սրայլս քուեշի բեյոն մեր երեխանը միլիցիա մեր ինքը կանոք դուս եկա քեցա ես էլ այն շուրը մյուրը նինանտի այդ մոսկի մոսկի լիին շիլելը իլաց հավաքան քցան մաշինը դեղա փոխվալ մետ ղափա մետ գորիս ասամ չէ մի ես չնի բարաբան մեր ժողովրդը ոչ դղանի մեկ էլ եկամստը մենք էլ ոչ սմոտ կսեն այդ գյուղում այս գյուղը ջանջը պելես մնա փեսած վեր եկալա ասալը մարտա մի ջանջը տալած ես մին թորնիկես ելեմ տալալի ասալը պայս ջանջի հետ կայ շուն գործ ասամ ես ինքսի ծերուկ կպերտինի ես եկա եշիմլի եւ դիլերալ մի մաշինա ու սպիամ սաստը ջանջի պիա տեղա դրա նայց հետո կամ լաչնեմ լա եշիմ լա ասամ ես ջարունքու ես արդեն չնցնանամ լի դու բեն շունիս մի նյակ խոշը դե տավել դան պիամ սաստը դե ոզում եք չեմ վեն բարի չնիասը պահին Հիվանա դուսեն, ես ասալ եմ դաղան ու գովերաս իրեք հատարը մասաց, կշալ դղիս բերալ հիրսապենավ ոտավ, բերատուս բերալ լիսագոր, բերատուս բերալ լիսագոր տտուալ եզդի, ոչ մես եստի, լի իմ էտ ալալ, մեր վերջումը նի իմ տաշենը, ձյուն եկած ալալ, սարերավ ձյուն լի, ոչ մի թայրնա հսալ մետ հիվանը բերատուս կալալ, նարանց հետո էլ ընգաչ լի գյում, մեզ եսկի ասալ եմ էլ կայիք, Ճակուր, լիվո հետ է թորկ էր արդեն են շրջապատած ապասնը ստաղացեք է, դիել էլ նա այդ կեց աչր, նոյեմբերի 25-ին եկամ Ստեփանակ էր, դեր դորը, նա այնց է դու էլ արդեն շենը մացալավ։ Հուսոնի ես, Հուսոնի վերկությունք նորի գյուղու, նորիս կշենացնի, նորիս մերեն Բարձակեն սերս զանգան երկինի կկանչի, մեր հայատը մեր իմ գոլոբներեն է, պիցինի մոտը, ու է վեր տեղա եկալ նույն տալ իմ հայատը, ասալաստի պենչ չկալի, դու ասալաս ինչտեղ ասալպրով, ասալավ ստը հայատ Ստրապես պիվնոյի դրած ճայլ ժուրը տյամուլա պիվա խմում միրաս հետ դինջան ենքնը։ Ինձ դի սխալ պեն չէ ալի, բեր ասիմ սխալ մի պեն արը, ես պեն ավոս ես սխալ պեն ուտում տարբեր շուներ ալ ալի, կլետի կուտոր ազնի իրած տրանս ես զագացենց մրա թուլոտ ինչը ծխելի, ես դիլի կլետքի ծխան, ճագարներ ազելնի, խոզեր ազելնի, վային ապաստակ ազելնի, ես դի, ամեն ինչ ազվալում է ես, բեն բաղջավոս ու եմ մետքին մարլեն թերապ ետարմ կյամ, ասալա երանի չեզ ասալա վերստում ստի հարմարությունով ունիսնի։ Առավոտը երբին է, ասում ստի մի առավոտը են մեկ արդեն խծապերտ, մեր հայաթմը, մեր տանը, ժողորդ նորիս տելականը, նորիս մինի-մինի պարյո պավլուսկ տելական, ձենըք տելակրե, ճյուրուպ է, բուստանը վաղտա ճիրի է, մեզ լականակով կով Հատե ես ալ է այդ պենին, վեր բիդի այդ գործողությունին եմ, նույն է տղերքս կպսակիմ նախշուտ զորնա դողովավ եվ ասալա խծի պրտեց ու հրսանեքլի նախշուն եվ ասալա, իսկական հրսանեք կանին թող եվ ասմարքին դիրեցից է նախշուն ապրի, մոքե ես հելա հույս ունի մետ, դե դի էլ նեկան են, այդ ասմտա յոտեք տարագրաշինտն են, մեկ են նորիս բիլի, են ծարը ճուղում են է դիկոտրած բիլի, նորիս պերիք դուսինի ծար սարգնիտ, նորիս էլի են ժողորդ վետ են իմնան,
De, lăsnac. Astăzi meset. Haza pichi mi galal ver ezam turunum uch ane turunum turunum chi hastkhimli aller magalum drozhik tsa chure pera tanchin doktorakal ver tarakala arachi zohu arachi grad martunin veringala usharen tarnalo min knik mi khokhamatsam im taykne khokhanel im natarik ver matsam dala hua gudum tamatsam grad tqala yer gurutuk temasti inin mika pechur yer gurtnen tghavel Երուտնել ընդ լոխ, արդեն լոխ սկսում ու վզվզան է տալ, դեմ խոխաս է վես Սվյազի իրանը, տեստի համար մեկ ընտա, խոխաս երակ ընտա, դույս տրը ոտան տասն հենքի շխատաս, կյան տոսնում խոխաս լա համամապրծեր, համամա� Սանա մին քան է տարա առաջ մի սամալյոտ վեր գցեցի է մին երկու որ ստիտև իզբալի ապրելի անպատերազմ է նմա մին երկու որ ատեղիլան, կինիլի կինի մատավ, տասնում սախ թաղը հայ պատերազմա կեցիկասում, դու տանան դուս եկ, ես կյամ չում, դու կյունի կեցիք, նույրա կեցալ։ Ասանք ես է պարկաստոցով սուրկը պրծնը, էկսկը պրծնը, սուրկը պրծնը, էկսկը, ու թա կանը կենիմա կանը որիս ձևի է պատերազմը ընթանը, սա չորորդորն էլ տղես տոննա գրադ ընգամ այրվել, ասան խոցսմատա հունցանիք, լող ամելակ իլան տեկ սաղինք, բատերազմը անցրալա, են սաղերն էլ լող իվանդում, իրան հետ կտողալա, են կանստրես ընտար ամարդիիք, են կամպեն նրալ Պատերազմ ուրան ծանր օրերն ունի, ծանր օրեր շատ ենք տսա։ Պապաս դրան տապեն բոլ ենք ունիլ էր, օրս անց կցրա, բայց էլա ասամ ոչ ինչ։ Պատերազմից հետո եկամ կեցա բուստոն են են ալա լիգի, լայիս, մեր բուստոն են ալի։ Սախիր աղտերազավը կպացավը, գրվից հետու ամսի տասնը վեցին եկալում, եկաց օրվանից ընկերյուներս լող զանգնտան, պա ջուր կա, պա գազ կա, պա հինչանինք, պա հունցկյանք ասում վիչ եկեք, ստեղ ծլանըք, մուկ բիդի գրվտանք ջուրն հելը առաժում մուկյակ մեր տները, մեր օջախը, մեր ես կոտրհատված տները, մեր ես կոտրհատված հելիքը դույստանք, սարքինք, օջախանիք, պեջի տինինք, էրշնես ծմրնակյա։ 40 ացան հավը, 20 միսիրին, 15 բադը, լրիվ թուշինքում է մաչնան, թխալա մաչն, լրիվ ծրվ դու այն, խոխանա եկավ նորից, պատերազմից հետու նորից չին արենք, ուրուրի, կթյա բացալամ գլուխը վերջնք լի կալել, բայց բիտե անիք որպեսի ախրը մինել նորից հավ թողսը տինին, մինել նորից ջոտ տինի, հոխը կեջուն ոտին, ես իմ հույսս երբեք որ ծրալ չում, ու կինիս էլ ես սկի մտկավս աշտկացավ, ընդը կարող մտկավս աշկաց, ասան տանիմ խոցս մի կա փողա պենա տամ, տանան տեսան տենան երկացում այլ ախրը մին 50 հարյուր հավայիլար, բադերալար, մոտոտամ ինք այն ասան տանիմ խոցս տամ, ընդղ ապրին միջև ետ գալում։
խոխը քես յետիմում ես բալ, հինգ խոխաս յետիմ պահալում մծծրալ, իմ ամուսինն էլ 92 թվին է զոհվալ։ Ես պահալ մծծա, մեկ թողիմ իմ խոխը քես ինդի անդանդերս տեղնդեղ չէ, ես բիդի իմ խոխը քես իրա հավակիմ, ինձ իրա հավակիմ, պարքաստություն, թե կուզ մզտղես տոննելա գրա դնգալ, էրվել, բայց ասամ ոչ շմատան, թե սաղ մնացած ենք, սաղը բիդի պայքարը ապրելու հատե։ Վեր իմ ամուսինը զոհվալ 92 թվին։ Ասամ ես պիտի ապրեմ, ես պիտի խոխից սպայեմ, ես գողը շնահակալեմ Աստուծոցի, թե կուզ իմ տերս տարալա, ես շատ եմ տանջվել, բայց այն հենք խոխաս պահամ, ես մենք վիշտ մի նոզիլ չուպտի, մին ընտանիքում է ապվալ, մին ընտեն տսնամ նա խոխանասը, ես էլ պապա ուզիմ, բայց իմ աղջիկիս 3 տարի կանալը, վեր իրան ամիքի եկալը ընքեցաստի, ծիրքեր իրես կսամա, մա, պապան վերամի նմանա, բենիկամյույն, վանիկամյույն, վերին նմանա, ու մին օրը էլ ձերքս դիմամ տեսնում իմ բանաստեղծություն գիրած Անուշս, 3 տարեկան ալալի վեր հերը զովալ, կարդում տեսնում գիրած, երազներում քեզ եմ փնտրում, հասարակության մեջ եմ փնտրում, տեսնեմ քու բույիդ, քու գեղեցկությանդ քեզ նման մինը կա, գոնե պապ, շատ եմ խնդրում, երազումս եկ տեսնամ տունուց պապայս, քեզ պատմեմ, ես ինչ աղջիկ եմ տեռը, մծացալը մծաղջիկ եմ տեռը, վերասիմ գյումչում լի, գյումչում հինչ ձևի պատկերիմ իմ կյանք, մենք ես վիշ մծաղջում, վիշ մծաղջում։ Եկեղեց ուսից հնչող զանգերը փոխարին հիմա Թուրքիա մղանակ մտնում սկանում։ Ժեշերս մոգնուշտ մտացնում վերդա կարագուգուց է մի քանի տարի հետո, մի քանի ամիս հետո մոգնորից կինան դեղ։ Պատյասմից հետո եկան մեզ գյուրը շենում է հենա պոխոյի լերջի, բայց դե հետո մի քանի օր, մի քանի շեպետ առաջ ուրի ողլոխի եկացնում էր։ Տաղկա վերմումիշ կամը խաղանում, ոտող մինդուր մետասանք շարիկին է, բոմբ զանգ դտովալ, հատուկ ծադարության եկանում պայտիցրալ։ Միջոր հետ պատիացում սկսելում միշտ մծիացում դել, հանցինի վերտուկ մերտեսաց, տեսնակ ոչ բոզմերում, մունք տեսանք ու անստեսացան ավելի սարսապելի պիներ։ Կարեն վաղթը ամեն ինչը կայսում, ամեն ինչ մուտքարոտ կարող անց գնավել, կա հազտն էտ ու ինչ որ մի պենին է ու տայլ է ալողջիս մետ, այդ կվերվ ալողջիս մետ ծավն կապրան այդ կվերվ ամուկ, սա կուրսան միան ծահազտներին, թե հորը, թե միան աղբորը, թե միան զավակե։ Մեր շենում միած զոհոնք ունեցալ, Ադաստանի միան Միքայելը զոհորը հետյուպիտում, ու իրան ստուն էլ ավանասվոր պատիրազմը հետևանքով։ Արողոտեն հայլ դրմպոցում էր եկալան, դրմող պոտկերացած վեստեղ, դա զեհիլի կլլարի ծրվատուալ էլի գիտացած կլի, կշիրով է, պոտկերացած կվեստի մոտիկա տխալ։ Երեկ կենում անին դղան եշում տսնում ծրվտուված, մին ուդարմը ես վիճակն ստացում, թորը կսել հատորը թա պիզուլի առանքը մահալ, ինքը բլմոչի կալալ, շատ դժվարություն էինքլի տեսամ,
ենքան դժվարություն եք տեսավ, վեր ուժը ունց որ հարմար վալնք այդ դժվարության հետ։ Մտքը մտանջում ուզ, բայց հարմար ուզ էլ։ Մունք արդեն ամեն ինչ կարամ չկանիք, հինչ վերանում կրապատիազմի զադաչ, այդ ամեն ինչ մունք կարամ չկանիք, որինակ դե շենի շատ հողիքը կշեր դյուս չկյամ, մունք ադաչ կշեր դյուս ընտրակյամ խարանում, ենք վեշ մի դյուս չկյամ, որ դա վեշ դա կարինք ասինք բախումա, դի զգացողություն կա, կարին մեր դա ամիններ վիտանը տարածքներ։ Զոնձիկները շատ գեղեցիկ տեսաժան վարյայիները, որ հիմա չես կարող գնաս, նույնիսկ նկարները չունես։ Ինձ իրեց է օր վեր 4-5 հետ մարդիմ տա Զոնձիկը, լոխը տանում ունի մեր, շինի խողիքը արդեն սկսած են դեր, գուջիր բիզնեսմեն մենք դիտի։ Ամսի 26, ու այդ որ շատ ժգորդին լել նոտի գիրջում, իլ այս ամեն մինի մեջին այս զգացողություն լելա վեր հետո որդե յանկարը չգինա։ Նույնիսկ ամսի 27-ին պատյազմի ժամանակ եղել է մի հատ ավտոբուսը եկել և ասում է այն ինչ դղդղ խոսներ է գալիս, դեռ բոլորը պայթեցրել, եկել են հասել հոնոտի գիրջ, ասում են գրելը սկսել է։ Սա նույնիսկ մի րոպեում երևի այդ ավտոբուսը այդքան չէր կարող արագնալ, գյուղից դուրս են եկել։ Գյուղի վերևից արդեն չեն կարողանում բարձրանալ, ճշնամ տարածքը։ Չտեղ վեր բուլոնը էլ էլ միանգը թորք էր ունենում։ Չտեղ վեր ծածանվում էր հայ դրոշը, հիմա ծածանվում էր թուրքի դրոշը։ Եկակ տեսալ ոպուտահատա ասրով դուված, դիտը զարպիսացամ, պիչ է լող էլի հիվան պահվում արդերանում, տավար, խոզ էլի նապա, տավարան նապա, խուտը հիվան նապա, մրավը նյալ ապրտում էլ պիչ է։ Նա ենիք լան մետապերը վարվում, ապրում, արդկանում լան խոզու պահվում, տավարը պահվում, դեմեք տապերն չկա, հյասեքր, այլ անում է տապերը լոդղա, եթերա հյասերքը սկյատը ձեխնիկայի չկա, տանը սաս ու եշպին կորս ու եշպին, մեշկրլակ տավար պայիք, մեշկրլակ խոս պայիք, մեշկրլակ հավ պայիք, մեշտա ես մեր գյուղացին, մեշպինի շինտանում ատը սկլատները մորդում, լողթը սագիմ ունցում մորդում, կաղթան։ Հանը թորկն կամազը կշանում, հանը տսնումը կշամար ուրաս պոստեր ատը։ Հանը կյամը են թողում, կյամը դա եշում բրծում չիլում, դը կեպեն չունիք Իրակ վեմ մտանար, իրակ զենք ավոլիք է, մուկարա զենքը միրատում է, ինչ էրի թոլաղ պահջիք։ Դի մերը չկալի, դարջ մեր պոստանը չկլի կարմ ընսենիք, նիտրալնի զոնդ է չաղա։ Մեր զոնդիկնեն այն նիտրալնի վեր չտանես կարմ չկ
ներկներին երկու հատ բուրձ եկա։ Ենղատ հանստղան թորքերով ամ։ Մի մի ներկերկու էին ու ոտկացատ ես ու շենի է։ Հայր ստեղ ացանվա միղթարաշին գյուղով, մեր ես էլ հինոտ գյուղով նա ծնվա, 16 հատվող են լայլով։ Երես ուտարվա միջը նոր սկսալ ուժի ապրել։ Տաներին սարկա, ռեմոնտը նրա ուժի ենիքլի ապրեիսին։ Գործալ Вещи кармут, хей вам пахис, вещи пин, что пахис. А вот аварчика, артель выходила с Серкина, вещи антарка, цамакричка. Я стран даны, кинам хать пилю, и холерия молерия, стрекян рыка, и кетен харка деки. Да и кцу таяли апарцанли, поэтому, вот гянка шарнага мачи, гянка кинам, биде апрек. Мук лево писа, хунца сама, эник, апра, вазьми, фохаки, мира пага, и чудян. Հոցանվալու հետ սունգայց ետում տեղերես պոխալուկ եկը Հայաստան, Հայաստան եկան Հարաբաղ։ Երս հենք տարենք բաքը։ Ուլիցը միրը, դոմ աջին, գվարդիրը 25, են է դաժեն պենդելին պիրելին մագն իրլել է, անմ ազգանում, հեն աստը կաղթուած։ Это память. Я сам боится цвету. Я сам нагацнил и венели. В макете, где Хайлерика, Тамирна, Токери. Я был нужден. Тогда с похалки. Что Хайлерин Гуцану, я мыля таку. Даже автобусные ремешины, таку мыля тесла пара, когда на кинахаре. Մոզմակ կյամլ ասմա հայս, դե իչաս հայը հայատի, ասիմ թորկը, պրրմ լայ գնանուսի եշին չմլա, թակմը լայ տեղ ավտոբուսից հանում լայ, ատեսի բենյավա, ժը վնուշտին էլ ժը ապրշիլ է, ժը վնուշտին պետ Ինքը խոցը գարկալայի Հայաստան, ինքն ակնեք եմ ունացալունդը։ Դե մզ մարդը ոսյումս լետի իմը բոլ տակդա։ Հառանը թակալ, ներ են խաշխաշրալ շիստոյի տաժից։ Վեր բալկոն անտովանի, հարևան էլ թորկերը Короче, издевались, не часи. Танц, больше мотка таяли. Хайя спит, ба. Все, так и куда ходи. А ты лейми гуцану муляли, милицейки кем муляли. Если не могу шкуму выказать еще, милицейки кем муляли майора. Ты сам толпан кем муляли, лагутные, джайли лагутные. Пара муляли, инки разведки я кем муляли. Кем муляли, ты сам, а ты лейми от нема, сва, хайка стых. Я сум, че, Ասմա, դետու թուրքերին խոսմա ես է հասկանում, ասմա մի հատ հային է, ասմա, կպարնի գնան պենանի է, ասմա չէ հայ պեն չկ ասմա, ու պախալ, բաց ենում ես իրան էտ խոսում։ Ու
պստրախում շինիլի, ուրակ ինչ ունան, ուրակ մտում լավ բողոքը, դե ինչ կան չինի, են էլ լավ հարևան էլ կա, պիսն էլ կա, հրազնի ես, դե են շինքում վեր ապրոմս, են բող հարևաները չի անչում, հայի հովա, թորքը վերնա, ռուսը վերնա, չհոտնա, ախրի մինը սլականը, լե սլականը հայատա, ուրան հավատալի ունի, թորքա, կնգես, կինամալ է սածիկը ինքին դեղ գործանում է, են զավետը շուպեն ասմա, ռիտա ճան ասմա, դուս եմ, թուրքեր են ասմա, վերզիատը պիսալի, բալաժենի բլախում ասմա, դուս եմ, հոխը գետ երկալ ասմա, մարդի եկա դուս եմ, Например, к черенке сене жовтло коллец там. Менте се там, там, та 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 та. Ну и что? Трана ничего с меня. Возьмем сейчас из есенем стоял. А тут стоял, тут автомат, а у пеня был когда да автомат. Не трана ничего. Мезы свахтаться. Դելավեր ուտոքերն դրան, դի վախում չում, որնակ սիրակատը որնակ վախում չում, կշերը, շերն էլ չենք են չակ վախում, դեր շտեքինիք մտաղս ծաղամար, հայենիք ես ծաղամար, շտեքինիք. Սեպտեմբերի 27-ին ես մարտական դիրքեր եմ ունել Թալիշ։ Այդ 25-ի բիցացանք ոստեղ արդեն ճոկանքվել, շտոտը շարժի բեն պատաշատա։ Այդ 27-ին առավոտ են ասալ են, դիշեք եք պատը աստկացեք, տեսնակ ինչ ատերում, մի գուցեև կարող ասկսե։ Ես պատկերացան եմ, որ կրվ ես մաշտաբի ինիլ չի, կկաղնը ինչ-որ պահի, բայց ախերնի, ամեն ինչ դու չսորոշ, կենամս զորավարժություն եվ ալ եմ ես, դեղ տխում ասլի տուվել է սախրը ամեն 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 տխում եվ ալ եմ ես, բայց դեղ դեղ կիզերա տխում չան է, ատե տարբերություն է հետա, զուտ էտ էտ պատա էտ անսոր ու իրավիճակ են սարտահարում, Եկանի որ մինակ դու չսլի, որհետև կեզ են թակա մարդկա, զինվորկա, որ զինվորն է կո աշկերի տարիշ ունի։ Առաջ հերթին մտացում աս մությանիս, որհետև սոտ ալի վերտի մարդին ասե ես վապշի ընդանարապես բախալ չում տա սոտա, որհետև վախը սաղին սրտում է լինում ալ, որհետև սաղն էլ ապրիլ է ձգտում ունին, բայց հարցը նա նոմա թե հույիշ կան կար ժամանակ ընթացքում կարում այդ վախը հաղթար է, մի պահել մտացումս թիկունք ու ինչագատարում, զանգստա մախերը տոն, մասամին ալով լավ դուխանգի քեջ, այն կրրով ապտամ։ Հավակի իհարկ է շատ տեղել մի կիս չապազանցրած ասում, կանի որ դուխտալը հոտ է, միանշանը գիտեմ ստեղ եկա լիբով պահի, լիբով պենդելնի ուտև կրրով ալի։ Զինվորներ ինք ու կորցրալ ենք, դե իհարկ է վիրավորներ են լինած, բայց դե վիրավորներ ապրում են լինում, բայց են դու այդը արդեն չէ լինում, կրը վառանց զոյն եմ չէ, կրը մոտ չէ միշտ չէ պիժանում, նա տարբեր դեղ եմ ես, սկսած Թալիշ Մադավիսից, մինչև չանաղջի, հետո եկանում արդունա կողքիքը, բայց վերկեց անտեղ արդեն, ուտեղ ես դժբախտաբար մի քիչ շուտ եմ վիրավորվալ չորորդ օրը։ Կարական դիրքից մոտակայքում արդեն հակառակորդի տանկերը են արդեն մոտ եկան այսին։ Դի հարց վայլար,
Դա տարավ հետո իրանցալի տարին ասկսամ ինձ դա թխել է, այդ որ ուզալ ենք դուշկանք տրատանք ենք թխինք, արդեն պատարպաս տարադությունը կանգալ, ես ընտեղ եմ իրավորվալ, կալի ասաց ես ու միս պարկալ, իստի ատաս, որ ես մեղադում չուպեշ մինեմ, որտեղ այդ պահին իրավիճակը հանձբարդ այլալ, դի այլալի, որտեղ արդեն մինանց իրավիճակալ է, որտեղ կյալը անհնարել է գրետիրում, գրետի անհնարել է, եմ հալալ աղբերը սա գուչիր, ես ինձ 6 տարի գուչիր, ինքնազովալ, կամահորական այլ էլ, էլի հրետան ու գիրան, բաս դույն ասաց ես կգիտաց հաչում ենք դա մեջ մինդեր ու տեղ ասի իչել եմ, այս ես կիստի բի եչում էլ ալի, ոտև չի կալ եմ, տեղ ասիս նախելի, ինվորմացիա արտահոսկը, բայց միարկ եվ եչ մինուզ եմ չիրան հարազատ է կուրցնել, գիտակցում սերս, իրան կավայի չինք ենց ալի, ճիշտա լիչև էր ճագադամարդը գրվը հաղթավ, բայց դե պարտվալ եմ չինք, եթե պարտված ինք ստեղ չինք են, ուրեմ անան պարտվալ չինք են, այդ այսին, ինքը ընդհանարպես պատարը վերնա ապտարպսի ունետ, ազնազողության ակեցալ շատ տեղեր, հատկապես ես զողվելու պահին կար ինքը չինար, այդ նրանց հրետանոս պան ուզաց արեպիցանան արկեր թապել մաշինան, ասալ դու եթե պիցանաս կեզ մի պենինի պահուակ առավրան անեսկանը, թողանչ պիցանան, այդ տղա միշտ էլ ասում այս մա ես Վազգենին շունորպում լիվեր սաղը մի քիչ տակարյուն, բայց միրում ժամանակ բարի, դարական, պիտի կարող պրսնա պսակոր, իրան հետ սիրած աղջիքնի գիտացալա, դաժետի ինձ խոսալել է, ասալա էր, պիտի Վազգեն է կյար իստը ստարպեն, կարվից հետո, դե դիատարը լիպեց հարչերի, սվերջի տարիներին, ընդանուր ապագայի մասին կրա, շատ ուսիիս, ես վերջերիս էլ պիտի գործան էինք ինչ-որ անաստապահության պիտի զբաղվեինք, հետա պիտի հիանը ես ոստերից հոկտեմբիրի 9-ին 10-ին շնայի, ոտարանա զբաղվեինք ամեն ինչ լլա, արդեն ամեն ինչ նախատեսած մնումա արդեն ա Վերման կա, ենդի ես վերման այլ էլ ասան ծեի տամա, լող կարգ ասաց ծեի ալիք, ասան ինչ կա, լող տարմա, ասմա չէ մին է ես, զգվում եմ ինպեն են չի ինը, աստորին ճիշտ ազգացել է, ինպեն էր ակարով։ Ամսի 27 եմ ու մեր սաղ կոլեկցիվավ ու շական կոլեկցիվավ, ուզել է կինակ հայնդրութ առավոտ ժամը 7 են տանանտուսիք եկալ, մզարդին ուժը գազելիս պսեիցար է։ Կշնա ես չինյացը մի տղա վարդանում, ասմա կարին աշտղս կինյամ այդ, ասմ դե կինյամը կշորկյալ, ասմա բանակը համար մեկ ատվալ, դու կինյամը կշորկյալ, ետ ասլա բանակը համար մեկ, ասմա չէ է, դիպեն չկա վերկինի, հիչ կրվ, հիչպեն, դիպեն ենյական չի։ Անցկացած խաները արդեն սկսում եմ երատալը, ծուխա երնում, ստի տրուբեք է, ստի տրուբոցը գազվի տրուբեք է, այդ գազվի տրուբեք է, Եթր եկ ասմա, կրվ ասկսվալ, ասմ հիչ կրվմ ու կինյամը կայդրութը, բիտի տսնական պայման հայդրութը, որոշալը կինյամը, հերթավ սկսում են զանգ տալը, լուղջին իրայ դասատուրծ ընտանիքներին, լող, լուղջին իրա հերթավ զանգ ընտան, մսը միատ
դասատունի կոտար լեզվի դասատուն։ Սկսում ալյացինիլի տելեֆոնը մեջ էին, ասում ավեշի պենինյական չի, Ալյոնը արխային կաց, արխային կաց, Սեպնակերտը բամբի տնանում արդեն, հատե հետորը, արխային կաց վեշի պենկա, ոչ էլա չի խվատում, վեր պենյայինյական, պեկրվայինյական։ Արդեն ուժ վերա ամուսինս մի երկու երեք հետ է զանգատում, շոֆերը իրա սկսում են զանգ տալը, ռիսկի մաշինիստ հյուրյումա մի հատ պենիկ տեսնում օթումը, վերտալյոտ։ Իսկ էս վերտալյոտա, սամալյոտա, այս ինչանը մեր խներում, մեր խներին տարածքում նկնում, երկան կարող չքին։ Հետրներ աստի, կյամա ու կստի եշումը պենիրած, իսկ ուժ վերանգնում իգնում մի քրծը մեջ, այդ սամալյոտ։ Кировский район, улица Кюроглы, 7-й проезд, дом 25. Та Мораналич, Кянкома, Ереве, Сахахара, Сахтасну, Тасны, Натары, Дыхка, Сахтасны, Тукес, Натары, Бакрука, Цалак. Баква школу, Парцалгайру, Карасну, Ирекнали, 143-я школа. Лявом Гартель, секретарь комсомольской организации школы я была тогда. Ուտասնոտ իվին շարժումը վեր սկսվալ ասում գայիցի շարժումը, արդենի պապա ասլած չէ, ստա ուժը թորքերի ստղեք պենին անում, կտորումը նայիլ է, ստի ուժելուղ ադրիսնեն ստի գիտյումը, կինամը ստի տոնտուն ասում գայից սկսալան հայերին կխնեն կտրելը դաժա հատետ բակու, սկսալան ի դրնալը պիս թակելը, այդ վեշտ ավեր տելևիզորն ասա, այլ պենյա ուժը ասա, մեր կողքեն հարևանին են սկսալ, թուրքերն են ուժը սկսալ, թաղ դուսիկի քեցեք։ Թուրք հարևան ամզլար, բժիշկայնի մետ մարդա, հենք աղջի գայնի, դաժատը շախնազը, ես պադրուշկ ասանի, լավը դրուժը դնեի սիկրայդ շախնազերն հետ, սեսա, ես շախը, Կարինա, դուվել հայերի մի պեն ասեմ, ին արկայ դուստրը մինանում ասե, դինչխեմ ու կարմյանսկին ասկնայ չգի, սկի հայերին գրծալ չէ խոսիմ, մուկ բաքու անգլերին կանցկացալ, ռուսերին մինգեր թուրքերի։ Հայերին ստեղ ուժը սկսալ կամաց, կամաց կեսի հայերին, կեսի ռուսերին, հատստի Ղարաբաղին, սկսալ խոսել է։ Հայոց պատմություն չի կանցկացալ, մուկ պրոստը գիտացալըք վեր հատե գինացիդա էլ է, այդ մին լող գիտացալըք, որտև պենյումը ապրելի 24-ին, մուկլ մեր մեջ են, դաժը մեր տանը մեջ են, այդ օրը նշեի սիքրը, սակ հայերին կտորած ուրնը, գինացիլնը։ Անոր կամաց կամաց ուժև է եկան զղարաբաղ վեր բիդի ստղը կլել ենչախա։ Եվ ասմա կշվերները երայք զգացավ, վեր գինացիլը, վեր հինչա, վեր ամեն հայ բիդի իրան պատմությունը գիդա, աղջիկիս դաժ ասումա, մա մուկ միղավերիք վեր Ղարաբաղը ծնվա, մուկ միղավերիք վեր մուկ հայիք, չէ, մուկ միղավերչիք, միղավերչիք պրոստը աշխարկս մզոզում չի սկան, թա խեջ հոյզում անջուկոն է, խեջ հոյզում սկան ավեր գինացիլը, ունդում է, դա դե մեր կողխների մտպում չի։ Նյասյուն թվականերին վեք ռվել ալա, իմ քուր դաժը ուշան տարաս, ուժը բակվայճակ պիս ալա լինքը տնեիս, վեր եկ ակստեղ ինք ստեղ կրծալ չի կենյա վեք ռվը սկսաս, սա ուշան տան ալի, պիսան ալի, վելուղ կրվավ էլա, կոչ էլ նյասյուն թվերին էլ այս մնացամ ստեղ, մնացամ էլ ատստեղ, բերեմինի, դե պասլեստիվանը են ատերալ վեր խոխես ես մին, անջուկ ես ներվը, գոտրած տելը պենյանի, տել ծնվում ա խոխած պենյանացը, դուգահուխ ստեղ, կրծալ չի խոսը, տարերի կրծալ չի պարերի ասել, ասամ չի եսին, խոխած կարը չում, թողը լագապետը հաշեմ անում եսը, դե մեկ պարկ աստուցու, մեկ ասը մախոսումա, դաժան նսնակ ուժելա,
Ատե ասում Արտուր, միշտ ասում է իրա, ատե դու գրվի հատի փաստես դրա հասկով հոգին։ Բերեմինը վախտը, ինքը 93 TV-ի ածնուալի փետրվանի, դի խոհած։ Ողջի խաղաղություն ցանկանում։ Եվ մեր խոցը, մեր ինի ոչ էլ այդ գրեվը։ Մեր հայրենիքը էս է։ Առաստա կարել չկա գրեքի։ Ես է մեր տոնը, մեր տեղը, մեր ամը ինչ էր։ թվականի մեր գյուղում 1800 բնակիչ էր, իսկ 21 թվականին մուսավաթական այդ խմբերը վեր, Գյամնի դարում գյուղերը, Ավերում, Թալանում, Կոտորում մարդկանց, հերթը հասնում է մեր գյուղին, ուրեմն Գյամն 80 տղամարդ, թակելավ, ծեծելավ, տանում Շուշի, ուդեղ Կոտորում մետ 80 տղամարդ մեր գյուղից, 7 հոգի են փրկում, այդ ականատեսներից, այդ դեպքին ականատեսներից մեկը պատմում ալավ էր ինքն հոնց է ազատվան լիտղան, ասմա մտալում դիակներին տակը, թուրկ կան այկ ասմա, Գյամն ծկոտում, տսնան իրոք մարացում, այդ մարդում վն վերցակումը լևունդայի դին լալսես, այդ մարդ սաշճան, ու հատիտ ել փրկումը։ Սենց տոնը 25 տարեկան, ես տանը 8 խոխայ եմ մծացավ, 4 քույր, 4 եղբայր, ու մեր մաման պատմում էր, որ գրվը ընգավ 90-ական թվականներին, ասմա պաստի պենքինի ասմա, աշկը սպեցը մրա կրվ, մենք էլ ես ակմարնի, իր ակրվ, պատմությունը կրկնվեց, բայց ես անգամ շատ դաժան, աննախադեպ, Ստիպեն հովան մտացավ։ Ուզում վերել կրով չինել, իրեք կրվի մեջ ավանց ընկացել, թողսավեր չինել, բայց ես գիտեմ էլ մի ուժղովորդ սուժղ ժղովորդը, հայի հոգին ամպարտելի։ Նա նորից սեմ էր ասմում մոխերների մեջից պյունիկի նման նորից թե վերահարնել ու ճախրի ու էր բացրանա ու դեր շատ շատ արտանակներա վսնալու։